Ես ինչ հիվանդության պրոտոկոլով գնամ նայեմ։ Տիկին Կյուրե, ոնց է խոսակողը կանջատեք և լսեք։ Մի րոպե, ես պիտի ասեմ, որ իմ ասածին ինքը Դուք ասացիք, հիմա ինքը Եթե բանը չկա, այդ պրոտոկոլը ինձ ինչի՞ ա պետք։ Եթե ես չգիտեմ X հիվանդությունը այդ ցանկի մեջ կա, թե չէ, իմ ինչին ա պետք, որ գնամ նայեմ, տեսնեմ այդ X հիվանդության ծախսն ինչքան ա։ Ես պետք է իմանամ, որ հիվանդությունը կա, որ այդ հիվանդության պրոտոկոլը նայեմ ու հասկանամ ինչպես ուսումնասիրել, ինչպես քննարկել ծախսարդյունավետությունը։ Առաջնային խնդիրը ցանկի մասին է հարցը։ Տիկին Կյուրյան ջան, եթե ցանկը ձեզ այդքան հետաքրքիր է, ինչու մի անգամ չուղարկեցիք հարցում և ուզեցիք մեզնից Տիկին Հովհաննիսյան, դուք պարտավոր եք այսօր իմ հարցերին պատասխանել, ես իրավունք ունեմ, Տիկին Կյուրյան։ այսօր տալ կամ գրավոր Տիկին Կյուրյան։ Դա ինչ ասես բան է։ Սա իմ իրավունքն է այսօր տալու, ես այսօր եմ։ Տիկին Կյուրյան, խնդրում եմ ձեզ, մենք հանգստություն Նախ, պահպանել, չի ես կարելի կխնդրեմ այդպես չխառնել, մասնակցել։ չխառնել գործելակարգերը ցանկերին։ Դուք խառնում եք և մեղադրում ինձ խառնելու մեջ, տիկին Կյուրյան։ Ես ասում Ես ասում եմ, առաջինը ցանկը պիտի լինի, որ ցանկի մեջ ինձ հետաքրքրող հիվանդության գործելակարգը նայեմ, բոլոր հիվանդությունների գործելակարգը այստեղ կապ չունի։ Ինձ պետք է կոնկրետ այն հիվանդությունների, այն բուժծառայությունների գործելակարգերը, որոնք ցանկում կան։ Քանի դեռ ցանկը չկա, ես դրանց հետ ծանոթանալու տարբերակ չունեմ։ Բոլորի մեջ, անվերջության մեջ ձեր ասած, ես գնամ գտնեմ որ այն հատը, այ այդ այն հատը տվեք, որ ես այդ այն հատի մեջ ուսումնասիրություններս կատարեմ։ Այդ շատ լավ հասկանալի է։ Դուք ասում եք ամբողջ բազմությունը տվեք, ինձ ասում ենթաբազմությունը տուր։